Բարև ձեզ։ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ով ձերակրավորած Արցախյան պատերազմի ժամանակը։ Ադրբեջանի իշխանությունները որևէ նպատակ չունին խաղաղ երկխոսությունը վերսկսելու Արայիկ Հարությունյան։ Արցախի պաշտպանության բանակի նախարար Ջալալ Հարությունյանը վիրավորված է։ Գիշեր առանցին հատվածներ շարունակվեր են հրետանային մենամարտեր Արցախի պաշտպանության նախարարություն։ Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ հայ երիտասարդները հացադուլ հայտարարած են ի նշան փողոքի Արցախի նկատմամբ ադրբեջանի ագրեսիայի դեմ։ Լուրեր Արևմտյան Հայաստանեն։ Այսպես թե այնպես, գիտակցապար կամ պատահականորեն գա իրողությունը, որը մենք պետք է ընդգծենք։ Սուլտան Թայիպ Էրդողանի յուրաքանչյուր 100 տարին մեկ քայլ առ քայլ գկայլ է սեփական պատմության արյունոտ հետքի վրա։ Էրդողանի գլխավորած Թուրքիայի լեռնային Ղարաբաղի պատերազմին ունեցած անմիջական միջամտությունը շահդավացույցներ ունի։ Անգշարունակի ապացուցել իր ռազմական կադրերու F-16-երու և ATS-ներու ուղագեղութային հսկողության Սուրիայեն տեղափոխած ջիհադիստներու ներկայությամբ և իր ամեն օր հերարցակվող հաղորդակրություններով։ Բայց կա նաև շատ հետաքրքիր հագասությունը, որը կարդահայտվի այս պատերազմի մեկնարկային օրով։ Այն հնարավորություն կուտա ընկալել որպես Էրդողանի քիդակցված ընդրություն պատերազմի ժամանակի վերապերյալ և կարդալ այն որպես ծածկակիր։ Այս պատերազմի մեկնարկային օրը կհամընկնի նախորդ Թուրանյան արշավանքի 100-երորդ տարելիցի օրվա հետ, 1920 թվականի սեպտեմբերի 28-ին Անկարայի Կառավարության հրամանատարությամբ Արևելյան ճակատիփանակը սկսավ Հայաստանի դեմ արշավանքը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Անկարայի Քաղաքի հրամանատարությամբ ադրբեջանական բանակը պատերազմը սկսավ Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության դեմ։ Նույն ամփոփությամբ հասանելի է մեր գայքեչեն։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը գարցանակրել, որ հակարակի ԱՀԿ Մինսկի խումբի համանախագահող երկիրներու կորձածած շանկերուն ուղված դարաշրջանին հումանիտար հրաթաթար հաստատելուն Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը կշարունակի անդեսել և խախտել այդ նպատակով ձեռք բերված բոլոր պայմանավորվածությունները։ Արայիկ Հարությունյանը այս մասին քրարում կատարել է Facebook-ի իր էջին։ Ինչպես և նախորդ անգամները, համացայնեցված մարդասիրական հրաթաթարը կյանքի կոչելու և պահպանելու կողմերու հանձնարությունը այսօր գրգին կոպտորեն խախտվել է պաշտոնական Բաքուի կողմը։ Հատկապես օրվա երկրորդ կեսին Ադրբեջանը առաջնակիցի ողջ երկայնքով վերսկսել է նախահարցակործողությունները հրթիռահրետանային միջոցներու կիրառմամբ։ Այս ամենը հաստատ է, որ Ադրբեջանի իշխանությունները ունենալով Թուրքիայի իշխանություններու անվերապահ հովանավորությունը և վարձկան ահապեգիչներու աջակցությունը որևէ նպատակ չունին խաղաղ երկխոսությունը վերսկսելու և բացահայտելով կհասկացնեն, որ պիտի շարունակեն ռազմական շանքերը Արցախի վերջնական հայաթափման ուղղությամբ։ Ուստի մեր համասկային խնդիրն է պայքարել հանուն սեփական հայրենիքի մեջ Արցախահայության անվտանգ ու արժանապատիվ քոյության, քրեր է Հարությունյանը։ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի նախարար Ջալալ Հարությունյանը վիրավորված է։ Այս առիթով Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հրամանակիրով գեներալ մայոր Միքայել Ալբերտի Արզումանյանին նշանակել է Արցախի պաշտպանության նախարար պաշտպանության բանակի հրամանատար։ Ադրբեջանական մամուլը արդեն երկրորդ անգամ Ջալալ Հարությունյանի մասին գեղձդեղեցություն գտարած է, թե իբրև անզոհված է։ Այս մասին Facebook-յան իր էջին քրել է Արցախի Հանրապետության նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Բողոսյանը։ Բարոն Հարությունյանի գանկին վտանգ չի սպառնար և մարտական թիրքեր են մեկի մեջ անորը ստացած վիրավորումը բարեպախ տափար ձանր չէ ու շուտով անգվերաթարնա բանակի շարքեր։ Այդ ձանր բարդականություններ ու կատարումը նախագահ Հարությունյանը վստահել է գեներալ Արզումանյանին։ Ստեղծված պատերազմական ձանր իրավիճակին իսկապես շատ են անելիքները, քրել է Վահրամ Բողոսյանը։ Ապակինում կմաղթեմ Ջալալ Հարությունյանին և համոզված եմ, որ անշուտով կվերաթարնա հայրենիքի ծառայության, Facebook-ի իրեջին քրել է Արայիկ Հարությունյանը։ Գիշերվա ընթացքին Արցախ-Ադրբեջանական հագամարտության կոդին բահբանվել է հարաբերական գայուն լարված իրադրություն։ Առանցին հատվածներու մեջ շարունակվել են հրետանային մենամարտեր։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայության են գահայտնեն, որ երեկոյան թշնամական ուժերը աշխուժորեն գիրարել են անօթաչու թռչող սարքեր, որոնց մեկ մասը խոցվել է պաշտպանության բանակի հագաութային պաշտպանության ուժերու կողմէ։ Հագարագորդը շարունակել է հրետագոձել խաղաղ բնակավայրերը, մասնավորապես Տիրախում հայտնվել են Մարդունի, Մարտագերտ քաղաքն ու Ասկերանի շրջանի վերին ենթաշրջանի գյուղերը։ Ներգայիս տեղային նշանակության մարտեր կընթանան ճակատային քիձի որոշ ուղություններուն։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները կշարունակեն կատարել առաջադրված մարտական խնդիրը, օպերատիվ մարտավարական իրադրությունը պահպանելով վերահսկողության ներքո։ Ամերիկա Միացյալ Նահանգներու հայ երիտասարդության ֆեդերացիան հացադուլ հայտարարել է որպես փողոքի նշան Արցախի նկատմամբ Ադրբեջանի և Թուրքիո ագրեսիայի դեմ։ Ակցիայի մասնակիցները կբանչեն ճանաչել Արցախը և բաժամիջոցներ գիրարել Բաքուի և Անկարայի դեմ։ Մենք կանգ չենք առնի, քանի թե այս բռնակալ կառավարությունները և անոնց ղեկավարները չեն դադարեցնել իրենց ագրեսիան։ Հայ ժողովուրդը կանգ չի առնի, նշված է ֆեդերացիայի Facebook-յան էջին հրապարակված հաղորդակրության մեջ։
Արևմտյան Հայաստանի Մարաշ քաղաքին մեջ 500-ամյա Չինար ձարը վերցված է պաշտպանության տակ։ Մոնումենտալ ձարը հովիվներու կողմ է փորվեր և հրդեհվեր էր։ Այրվելու և որոշ ճյուղերու գդրվելու պատճառով Բնապահպանության և Քաղաքաշինության նախարարությունը քայլեր ձեռնարկեց և հովանավորության տակ վերցուց պատմական Փանահույսական ձարը։ Ենթադրաբար մոտ 516 տարեկան Չինարը պարզապես դարձել է շրջանի խորհրդանիշը։ Աղրանը անկյալ աշկերտ քավարի մեջ գտնվող Հայրանքյոլ լիճը, որը կգտնվի բարձրաթիռ լեռնային շրջանին և գհիացնե իր բնական գեղեցկություններով, կսպասե, որ բացահայտեն զայն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Անդրանիկ Մանուկյան Արաբո։ Ես արևակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։